Հարգելի ինքերներ, կրկին ողջույն։ Ես ինչպես տեսնում եք, ազատության մեջ եմ։ Երկու րոպե սպասենք, թող մեզ միանան մարդիկ եւ կպատմեմ այս անհասկանալի ու զարհուրելի դեպքի մասին, որը տեղի ունացել է այսօր կենտրոնի ոստիկանությունում։ Ես ահա Ֆրանսիայի հրապարակին կից սայգում եմ։ Ամեն ինչ ինչպես տեսնում եք, լավ է, բայց օրենքի հետ է ամեն ինչ վատ է երկրում փաստորեն ու հատկապես ոստիկանության հետ։ Մեկ րոպե սպասենք ու ես կպատմեմ տեղի ունեցածը։ Լավ, քանի որ հետո մեկա publish-ում անելու իմեջում, կարող եմ երևի արդեն սկսել պատմել։ Ուրեմն, ինչ այսօր տեղի ունեցել ինձ հետ։ Ես անկեղծ եմ ասում, ապշած եմ ես անօրինականությունից, ինձ այսքան ոստիկանությունում եղել եմ, նման բան չեղել, ինձ թվում էր այդ ոստիկանությունում, չգիտեմ, 90-ականներում են մնացել են բարքերը, որոնք փաստացի այսօր էլի տեղի ունեցան եւ ես համոզվեցի, որ այդ ժամանակները փաստորեն չեն անցել։ Ուրեմն, ինչա տեղի ունեցել։ Այսօր առավոտյան 8:50-ի սահմաններում ինձ Բերման ենթարկեցին ուրեմն Պուշկին կողբացի Խաչմերուկից, իդեպ որևէ օրինական պահանջ չներկայացնելով եւ այն պարագայում, երբ ես արդեն երթևեկելի հատվածում չէի, բայց ինչ մասին գրել եմ ես իմ բացատրության մեջ, երբ ինձանից փորձում էին ստանալ ստորագրություն, որ ես չեմ կատարել իբր օրինական պահանջը ոստիկանության, նման բան չկա, ես բացատրության մեջ գրել եմ, որ պահանջ չի եղել, ինձ հետևից ուղակի եկել, վերցրել են, երբ ես չեմ գտնվել երթևեկելի հատվածում։ Բայց դա մի կողմ, արել են դա շատ զգուշ, ինձ չեմ վնասել, շատ ակուրատնի հետևից մի բերետա որ բռնելա, մյուսը դուռը բացելա մեքենային, նստացրել են մեքենան, մենակ ես եմ մեքենայով, տենց VIP կարելի ասել սպասարկումով ինձ բերեցին, հասցրեցին կենտրոնի ոստիկանություն։ Ուրեմն կենտրոնի ոստիկանությունում ինձանից խնդրում են իմ տվյալները, ես առանց որևէ առարկության տալիս եմ իմ տվյալները եւ նստած սպասում եմ, ուրեմն ժամից ավելին, որ պետքա իրանք այդ գործողությունները անեն, դե ինչպես գիտեք, 3 ժամ իրանք իրավունք ունեն ինձ այդտեղ պահելու, դե նստած սպասում եմ։ Սպասում եմ, գալիս մտնում է, ուրեմն բանը, քրեականի պետը, Մամիկոնյան, եթե չեմ սխալվում, շփվեցինք իր հետ մի քիչ։ Ուրեմն Մամիկոնյանը ինձ, ուրեմն ասում է, «Ոդկդ, ոդկիդ, մի դիր»։ Ես ոդկս ոդկի վրա դրած նստած եմ ու գնում եմ։ Հիմա մտածում եմ, ես Մամիկոնյանը ինչ լիազորություն ունի իմ նստելա ձևի վերաբերյալ ինչ որ դիտողություններ անելու։ Ենթադրում եմ, որ չունի եւ շարունակում եմ նույնպես մնալ ոդկս ոդկին կցած։ Մտնում է հետևից մեկ այլ անձ քաղաքացիական շորերով, առանց որևէ իդենտիֆիկացիոն, ուրեմն նշանների, ու էլ ինչ որ ավելի վատ տոնի մեջ, բա ոտը ոտին մի քցի։ Ասում եմ, ընկեր ջան, սենց է ինձ հարմար նստել, ինչ ես ինձ ենց ուզում։ Բա քեզ ասեցինք, տենց մի արա մի խոսքով, բարձր տոների մեջ, հետևից մտնում է 4 հոգի մարդ, ուրեմն 5 հոգով քաղաքացիական շորերով, արայախառը լեքսիկոնով, չեմ ուզում կրկնեմ, հա այդ լեքսիկոնը, բայց շատ տհաճ, չեմ ասի, հայհոյանք չկար, բայց կար շատ տհաճ, ինչ որ արա այդ տղա, դե լսի քեզ ինչ են ասում, ոնց որ տեղը չես բերում եւ այլն, ինչ որ կիսա գողական ինչ որ ռազմորդիկի մեջ, ես բնականաբար փորձում եմ իրանց ինչ որ ձև արձագանքել ամեն մեկին, որ մի հատ տեղը բերեք ձեզ առհասարակ, որտեղ են գտնվում ու ոստիկանին հարիր պահված ցուցաբերեք, ինչին ի պատասխան, ուրեմն սրանք ու հատկապես երկու հոգի սկսում են ինձ ուրեմն ճնշել, հարվածել, մեկը տենց փորով, սենց հաստ ես մի հատ, ուրեմն գալիս սենց հերում է ինձ պատի մոտ, խփում է ուսիս, էլի արայախառը լեքսիկոն եւ այսպես շարունակ, փորձում եմ հասկանալ, ով ասում եմ, ներկայացեք մի հատ, ի՞նչ անունդ, չի ներկայանում, սկսում են սպառնալ, այսակա պարկեսնեն գետնին, արա տեղով է սարա, այդ տղա մի խոսքով մի հատ հիվանդանոց։ Սրան սկսում եմ հակադարձել ու այս հակադարձության վրա այն 5-րդ մի հատ եթիմ, էլի քաղաքացիական շորով, ես չգիտեմ, իրանք ոստիկան են, գրզոյի ախրանիկներն են, ովքեր են, ինձ որևէ մեկը չտվեց դրա մասին տեղեկություն ու իրանք չներկայացան։ Այս եթիմը հենց բա այս գիժա ոնց որ մի հատ գժի բրիգադ կանչեք, ստուգենք։ Այ հոգնած գիժը դու ես, վստահեմ հիմա նայում ես ու այդ գժի թղթով չես ազատվելու հետո պատասխանատվությունից, որովհետև
թեկուզ որ գիժես, մեկա քեզ գիժ չեն ճանաչի։ Մի խոսքով։ Հիմա էս սախ գիլդիմի մեջ բարձր է ձեներով, գորգռոսներով գալիս մտնում է էս քրեականի պետը։ Գալի մտնում է քրեականի պետը, էլի նույն ձև չոր անտնգեր ջան, բան չոր, այսինքն ինչ որ բիսետկում ենք եղել։ Ես համարում եմ հետ այսու, որ կենտրոնի ոստիկանության բաժնը բիսետկա է, մի հատ իրա նայողով կամ նայողի տեղակալով, ես չգիտեմ ով էր դա, ոնց էր ներկանում, ոնց է ինքը իրան պատկերացնում այնտեղ, հա։ Մի խոսքով, սրանց քաշում է ինչ որ միան, մի ձև ինչ որ էս գողական ապերոներին ու ինձ տանում է իրա կաբինետ։ Տանում է իրա կաբինետ ու սկսում է պատմել, որ թե ոնց որ դու քեզ տոշնի չես պահել, բան, ես իրան փորձում եմ բացատրել, որ այդ տոշնի ու չտոշնի դա իրա անկալումներն է երևի, թե արդարադատության կամ արդարության մասին առհասարակ, եւ դրա տակ ես այդ ֆորմատում ինձ չեմ տեսնում, եւ եթե գոյություն ունի նման ինչ որ օրենք, որ ես չեմ կարա ոտս ոտին գցեմ, ես իրան առաջարկում եմ այդ օրենքով սահմանված ինչ որ բան անել, այսինքն չգիտեմ, աթոռը վերցրեք, թող կանգնեմ, եթե չեք հավանում ոնց եմ կանգնում, պարկացրեք, ես չգիտեմ, եթե օրենքով կարակ նման բաներ անեք, արեք, բայց գալ 5 հոգով սկսել խփել ինչ որ արեախառը բաներով ճնշել ու սպառնալ, դա վստահաբար օրենքի երկրում ոստիկանության գործելաձև չէ։ Ես Մամիկոնյանից, եթե ճիշտ եմ հիշում իր ազգանունը, կենտրոնի ոստիկանության քրեականի պետ, պահանջում եմ ինձ հայտնել այդ առավել ագրեսիվ երկու ուրեմն քաղաքացիների, որոնք չգիտեմ ոստիկան են, գրզո են, ինչ են, ես չգիտեմ ինչ են, սրանց տվյալները։ Ինք ասում է, դե հեսա կհասկանանք այդ ինչա ովա բան, դուրս են գալիս կաբինետից, ցույց եմ տալիս, հետո կայնած են այդ երկու, հայոյանք չտան, որ լրատվականները հնարավորություն ունենան վերցնել այդ երկու անհատները։ Կանգնած են այդտեղ, ցույց եմ տալի, ասում եմ, այս սրանք էին, սրանց տվյալները, ինձ տու, թե ինչ ես հետո կանեմ, դա իմ գործն է, դու ինձ ասես ովքեր են։ Բա հեսա, ինչ որ լիքը մարդիկ ոստիկանությունում բերման ենթարկվածներ, ինչ որ տասնյակ մարդիկ, ասում են ներքևս սպասի, հեսա ես ուրեմն քեզ կկանչեմ, կհասկանանք։ Մոտ 2 ժամ ինձ արդեն ազատելուց հետո փաստացի, ես սպասում եմ ոստիկանության դիմացը, որպիսի Մամիկոնյանը ինձ ընդունի, ինքը երևի շատ խառն է, ինձ այդպես էլ չի ընդունում, ինչը ակնկալելի էր ընդուներ էլ, երևի մի բան կհորիներ ու չէր ասի։ Ամեն դեպքում ես այդ երկուսի դեմքերը ֆիքսել եմ և վստահաբար իրանց կճանաչեմ, երկուսները 5 էին, բայց առավել ագրեսիվ այդ ֆիզիկական ուժ կիրառողները երկուսն էին, եթե հասցրել եմ ֆիքսել, գուցե չգիտեմ 3-ը, բայց ֆիքսել եմ հստակ 2-ին։ Այդ 2 յեթիմներին պետքա ենթարկել պատասխանատվության, ես կոչ եմ անում իմ ուրեմն ընկերներին, իրավաբան, փաստաբան ընկերներիս, ինձ հուշել, գուցե նաև համատեղ ուժերով հասկանալ ինչ հաղորդում է պետք տալ հանցագործության մասին, որպիսի սրանք ստանան իրանց պատիժը, որովհետև բեսպրեդելա, սա նման բան անկեղծ եմ ասում, ես ավելի շատ զարմացած եմ, քան զայրացած, ճիշտ ասեմ, որովհետև այնպես չէ, որ ինչ-որ մարմնական վնասվածքներ եմ ստացել կամ ճնշվել եմ, հաստատ իրանք ավելի շատ են ճնշվել, բայց ամեն դեպքում սա չի կարելի անտեսել, որովհետև եթե մենք հիմա սրան չտանք արձագանք, վաղը ուրիշ մարդկանց հետ նույն ձև կարա լինի, հլը մի բան էլ ավելի ինչ-որ ապգրեյդ լինի և, չգիտեմ, գուցե ավելի մեծ ուժ կիրառեն, այստեղ ինչ որ գոնա քիչ թե շատ համեստեին, դեմքիս ամեն դեպքում հարված չեմ ստացել։ Այսքանը, սա կարող է դիտվել որպես հաղորդում հանցագործության մասին, ես հույս ունեմ, որ կոչում եմ նաև լրատվականներին սա տարածել, ես պատրաստ եմ տալ ցանկացած մեկնաբանություն, արդեն մի քանի լրատվականի հետ խոսել եմ, մենք պիտի անենք ամեն բան, որպեսզի ոստիկանությունը լինի այն ոստիկանությունը, որը մենք պատկերացրել ենք, հա, անկախ նրանից, որ մենք բոլորս էլ գիտենք, եւ ես այսօր ասել եմ քրեականի պետին, երբ ինքը ինձ համոզում էր, թե ոստիկանը ծառայում է քաղաքացուն, ես ասել եմ, ո՞մա ծառայում այսօր ոստիկանը, եւ իր հակափաստարկը եղել եմ, որ դե այն ժամանակ ու մեր ծառայում, ամեն դեպքում մենք տեսանք 3 որքան բերման ենթարկվածներ կային, այսօր ինչքան բերման ենթարկվածներ կային, այսպիսի բան չի եղել նույնիսկ 2008 թվականին, այնպես որ այդ համեմատությունները կարծում եմ անտեղին են, եւ մենք բոլորս էլ հասկանում ենք, որ այսօր ողջ իրավապահ ուժային համակարգը ծառայում է մեկ նպատակի, այն է Նիկոլ Փաշինյանի իշխանության պահպանմանը։ Ես անկերներ ջան, շնորհակալ եմ ուշադրության համար, կսպասեմ արձագանքների համապատասխան մարդկանցից։
փորձենք սրանց բերման պատասխանատվության ենթարկել, այսինքն լավ կլներ բերման ենթարկենք, բայց դա ապագայում։ Ամեն դեպքում ես իրանց ֆիքսել եմ եւ անկախ դրանից թե ինչ հաջողություններ կգրանցենք հիմա, սրանք կստանան ու իրանց պատասխանը, վստահ եմ հիմա կնայեն էլ ինձ, լսեք դուք, այ յետիմներ, այ երկուսը, դու գիտեք ու մասինա խոսքը, երբ որ դուրս եկանք Մամիկոնյանի կաբինետից, երկուսով այդտեղ կանգնած հրհրում էինք, ինչ որ հերախոսի մեջ նայելով։ Ես չեմ մոռանալու տղեկ։ Բաներ կա, կարողա մոռանամ, ինչ որ մեկը մի կոմենտ ա գրել, ես ինչա կոնկրետ ձեզ իդարացներ, ես չեմ մոռանալու։ Ես ձեզ ասեցի, ու մենք կհանդիպենք։